միացել ռազմաքաղաքական վերլուծաբան Մհեր Հակոբյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տավուշում սահմանազատման գործընթացը այդ հատվածում ավարտված է։ Մհեր Հակոբյանը ինչպես է պատկերացնում սահմանազատման հետագա գործընթացը։ Շնորհակալ եմ հրավերի համար, պարոն Ացականյան, նախ սկսենք սրանից, որ այս գործընթացը սահմանազատում կոչելը երևի թե ամեն դեպքում սխալ էր, որովհետև առայժմ հայկական կողմը միակողմանի զիջումներ է արել, և նույնիսկ այդ հատվածում, որի մասին մենք խոսում ենք, մենք տվել ենք այն տարածքը, որը ենթադրաբար իրենցն է ԽՍՀՄ քարտեզներով, և իրենք չեն տվել հենց այդ տարածքի կողքը գտնվող այն տարածքը, որը ենթադրաբար մերն է ԽՍՀՄ քարտեզներով։ Երկու դեպքում ենթադրաբար տերմինն եմ օգտագործում, քանի որ սահմանները մեծապես պայմանական էին և են, և միջազգային պրակտիկայում, այո, նույնիսկ այդ հատվածում, քանի որ չկա կողմերի մեջ ստորագրված իրավական փաստաթուղթ, և ընդհանուր առմամբ, քանի դեռ սահմանը դեմարկատված և դելիմիտացված չէ, չի կարելի ասել, որ սահմանը ավարտվում իր տեսքը ունի։ Այս պահին գործող իշխանությունները դա ներկայացնում որպես մի աննախադեպ մեծ հաջողություն, բայց երբ որ տակը նայում ես, իրականում դա հայկական կողմի զիջումն էր։ Արդեն Բաքվի հեռուստաընկերությունը բաց տեքստով խոսում է, որ հաջորդ պահանջը լինելու անկլավները, ես դեռ մի քանի օր առաջ նեղ շրջապատում ասացի, որ հիմա մենք ժամանակն ենք պահում, տեսնենք թե հաջորդ պահանջը երբ կգա։ Ենթադրաբար մի ամիս-ամիսի կեսից կգա հաջորդ պահանջը, տվեք այսպես կոչված անկլավները։ Իրականում սա ցավալիորեն միակողմանի զիջում է, ավելին գործող իշխանությունները դա ներկայացնում են այնպես, որ իբր թե այդ հատվածում անվտանգություն է ապահոված, սակայն նախ արդեն ասացի իրավական խնդիրները լուծված չեն։ Երկրորդ, ենթադրենք, լավ, այդ հատվածում, այդ 5-10 կիլոմետրում ենթադրենք ընդունում է Ադրբեջանը, իսկ եթե ապակա ռազմական կոնֆլիկտում այդ 5-10 կիլոմետրից հյուսիս կամ հարավ ճեղքում է մեր պաշտպանությունը, դուրս է գալիս այդ 5-10 կիլոմետրի թիկունք, և ինչ ես անելու դու այդ հատվածում, ձևականային իրավաբանները ինքը չի կպնում հենց այդ հատվածին, այսինքն եթե ընդհանուր սահմանը դեմարկացված և դելիմիտացված չէ, միջազգային փաստաթղթով հաստատված չէ, սա ընդհանրապես հաջողություն չէ, սա ուղղակի զիջում է։ Այնինչ դուք նկարագրում եք, ինձ թույլ է տալիս հարցնել, որ պետք չէ ընդհանրապես այդպիսի կոնտակտ հաստատել սահմանային խնդրի Ադրբեջանի հետ։ Գիտեք, ընդհանրապես դոմինոյի սկզբունքով մեկ սխալը բերում է մեկ այլ սխալի։ 2018 թվականից սկսած մեր ունեցած բաց թողումները ցավալիորեն բերեցին 2020 թվականի կորստաբեր պատերազմին, 2023 թվականի Արցախի վերջնական անկմանը և ահա այս սիճումներին։ Հիմա կարծես շախմատ ենք խաղում, շախմատիստները կհասկանան, երբ որ դեբյուտ և միջնախաղը վատ է լինում, վերջնախաղում ասում են, դե հիմա մի լավ քայլ ասա։ Երբ որ իրավիճակը ընդհանուր առմամբ վատ է, շատ դժվար է լավ բան ասելը։ Ընդհանուր առմամբ այս 6 տարվա բաց թողումները պետական կառավարչական ոլորտում, ես այս մասին շատ եմ խոսել այդտեղ նաև ձեր ստուդիայում, բերեցին նրան, որ այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետությունը ես չէի ասի չունի պատշաճ ուժեր, բայց շատ դժվար կդիմադրի։ Նայեք, չարաբաստիկ Snoop Dogg-ի վրա ծախսեցինք 6 միլիոն դոլար, Երևանի տոնական լուսավորության վրա ծախսեցինք 1 միլիոն դոլար, ավելի վատ, ավելի վատ, և տարաբնույթ ծախսեր եղել է, բայց չի եղել, ավելի վատ, սա պետական միջոցների վատնում է, նույնիսկ եթե նայես, նույնիսկ քրեայիրավական կարող է վերաբերմունք առաջացնել, պետական միջոցները ծախսվում են վատ, պաշտական այցերի, ծառայական մեքենաների, պարքեավճարների վրա, պետական համակարգը գործում է վատ, ես իրավաբան եմ գործող, ես ճանաչողները գիտեն, և նաև կոլեգաներ ունեմ, և իշխող բուրգից, այսինքն վարչական բուրգից, և ընդդիմությունից, այսպես ասենք, և բոլորն էլ ասում են, որ պետական համակարգը օրորի ավելի վատ է աշխատում, արդյունավետ չի աշխատում։ Այս պայմաններում, երբ որ ընդհանուր քո արդյունավետությունը ընկնում է, առանց այդ էլ, երբ որ քո ռեսուրսները քիչ են, ընտրությունը թուլանում է։ Հիմա պատկերացնում ենք 2018 թվականից մենք իրականացնենք բանակային իրական բարեփոխումներ, ենթադրենք լավ 2020 թվականի աղետներ լիներ, 20 թվականից հետո իրականացնեինք, չարաբաստիկ այդ Snoop Dogg-ի այդ հարցին կարադառնամ, միտքս ուղղակի վերջացնեմ, 2020 թվականից հետո անցել է արդեն գրեթե 4 տարի, մենք կարող ենք ունենալ 10-20 հազարանոց լավ պատրաստված ամուր զորք, այդ զորքը տեղափոխենք այդ սահման, և Ալիևին ասենք, արի բանակցենք, բայց եթե ուզում ես, արի կռվենք։ Գիտեք, ես հասկանում եմ, որ սա մի քիչ ավանտյուրա կարող է հնչի, և ոմանց սրտերը գուցե սեղմվեն, և ինձ համարեն ռազմական բազե, ոչ, ես բազե չեմ, ես հասկանում եմ, որ պատերազմը ողբերգություն է, մարդկային ճակատագրերի կորուստ է, բայց ես նաև ասում եմ, որ հավեր զիջելով, այն էլ է տարածաշրջանում և այն էլ թուրքերի հետ հարաբերություններում, այսինքն ընդդիմությունը ճիշտ է ասում, որ կանգնեցրու սահմանազատումը,
Գիտեք, անդիմության եկեք երևի թե մի քիչ հետո այդ մասն ավելի մանրամասն խոսանք։ Անդիմությունն էլ լիովին չի արտահայտվում իրավիճակի հետ կապված, մասնարարպես անդիմությունը հստակ չի ասում թե ինչ ասում ինչ ենք անելու հետագայում։ Այս առումով թերի է, թե որովհետև ոչ ոք չի կարող ասել ինչ է անում։ Գիտեք, իրականում բանակային բարեփոխումները սպահին մի քիչ վերադառնալով ձեր նախորդ հարցին, մի քիչ մութ վիճակում են, կա ռազմական պետական գաղտնիքի խնդիր, կան ներքին մեր աղբյուրներ, որոնցով հակասական տեղեկություններ ստացվում։ Մի կողմից այո, կային զենքի ձեռքբերումների մասին հաղորդումներ, բայց մյուս կողմից հարցը նախ, դրանք բավարար քանակ են թե չէ, երկրորդ մենք դրանք ֆիզիկապես ստացել ենք թե չէ ընդհանրապես, եւ երրորդ արդյոք մեր մասնագետները ի վիճակի են դրանք պատշաճ կիրառել եւ օգտագործել։ Չորրորդ, որ ես եթե մենք տեղեկություն չունենք այդ մասին, դա չի նշանակում ենթադրել, որ ոչինչ չի արվել։ Դուք ճիշտ եք եւ ընդհանրապես անվտանգության ոլորտը մութ է, բայց գիտեք, երբ որ դու դիտում ես պետական համակարգի այլ թևերի անորակ աշխատանքը, մի քիչ չես լցվում լավատեսությամբ, որ այդ անվտանգային թևը հնարավոր է լավ աշխատում, էլի։ Հետո ասենք կան, օրինակ վարժական հավաքներից հաճախ մարդիկ են գալիս ինձ հետ շփվելու եւ մեղմ ասած լավ բաներ չեն պատմում, անկազմակերպ ուսուցման process չկա, ուսուցման նպատակով տարված մարդկանց վերում են մարտական ծառայության, ինչ որ անիմաստ ֆինանսական, ես արդեն երկրորդ մարտից եմ լսում անիմաստ ֆինանսական պահանջներ վարժական հավաքի կանչվածից, մասնավորապես որ, չգիտեմ, քո համազգեստը 80,000 դրամ արժե եւ պետք է դու սրա գումարը պահենք քեզ վճարվելի գումարից, որը ուղղակի աբսուրդի նման մի բան է, ասենք կարելի ասել դե ուտելիքս է պահեք, կացարանի վարձն է պահեք եւ այլն։ Գիտեք, ես շատ կուզենայի, որ այսպես չլիներ, բայց ես լավատեսությամբ լի չեմ։ Հիմա այս թեման սենց փակենք։ Լավ, թեման փակելուց առաջ նախկինում մենք հրապարակային աղբյուրներից ունենում էինք հայ-ադրբեջանական ռազմական բալանսը ստուգելու հնարավորություն։ Հիմա կա այդ ճանապարհը։ Ոչ, այդ ճանապարհը չկա։ Գիտեք, մենք հստակ չենք կարողանում հասկանալ, թե 2020 թվականի կորուստներից հետո մենք ինչքանով ենք համալրել մեր կորուստները եւ նաև չենք կարողանում գնահատել թե հակառակորդին են ձեռք բերել։ Ամեն դեպքում զգուշորեն ես ինձ թույլ կտամ ենթադրել, որ այնպիսի ճշող առավելություն էլ չունի ճշտամին մեր նկատմամբ, ինչպեսին թվում է։ Տեսեք, նույն ուկրաինական պատերազմը, ճիշտ է, ուկրաինական կողմը ավելի շատ ծանր է նստում, բայց հիմա նայեք հսկայական այդ առավելությունը ցող Ռուսաստանը, ինչ ամեն մի զինվորը եւ հրետանային միջոցը հաշվելով է պատերազմում։ Եթե թա դրա բար Ռուսաստանի առավելությունը Ուկրաինայի նկատմամբ այնքան է, ինչքան Ադրբեջանի առավելությունը մեր նկատմամբ։ Ես ընդհանուր պրոպորցիաներով այդպես եմ ասում, դե մասշտաբները մեծ են բնականաբար։ Ես չեմ ուզում պատերազմ, բայց նորից ու նորից եմ ասում, եթե դու պատերազմից անվերջ խուսափես, դա կարող շատ ծանր պատերազմ բերի վերջին արդյունքում։ Պարզ անալոգիա բերեմ տղամարդկային հարաբերություններին, բոլորն էլ կհաստատեն, մեկ խոսքին չես պատասխանում, դա դառնում է կոպիտ խոսք, հայույանք հարված եւ այլն եւ այլն եւ այլն։ Հիմա սահմանազատումը զսպում է ձեր նշված ռիսկերը։ Ոչ, բացարձակապես չի զսպում եւ ես առնում եմ ամենևին լավատես չեմ, ես նոր ասացի։ Այդ հատվածում չեն գնա ճեղքման կողքերը, կգնան ճեղքմանի տարբերություն։ Ինչ տարբերություն, բարս բունի մաստով է 10 կիլոմետրը, գիտեք, այդ բոլորը ճիշտ է, եթե սահմանազատումը դրանով ավարտվի։ Այդպես ոչ մի գործողություն չարվի այդ ուղղությամբ։ Դե գիտեք, նայեք, բայց հիմա կողմերը խոսում են դրական դինամիկայի մասին, շարունակության մասին։ Վերջնական, եթե մենք ունենանք խաղաղություն, այսպես կոչված, որ ես շատ լուրջ կասկածում եմ, որտեվ ես ուշադիր հետևում եմ Բաքվի ագրեսիվ հրետանաբանությանը եւ խաղաղություն պատրաստվողը հենց այսօր չէր հայտարարի այսպես կոչված Խոջալիում, որ խաղաղության համար հայերը պետք է ընդունեն եւ ներողություն խնդրեն այսպես կոչված Խոջալիի գենոցիդի համար։ Հայկական կողմը արձագանքել է, որ այդ թեման քննարկվելի դե հիմա այս պահին քննարկելի ենթակա չէ, բավար ասենք մի 3 ամիս հետո ասեն հանուն ոչ իրական եւ իրական Հայաստանի հանուն ապագայի, դե հիմա լավ 92 թվին է եղել, հիմա 40 տարի անցել է, գիտեք, չէ, չի կարելի ընդհանուր սկզբունք է, երբ որ դու շանտաժիստին զիջում ես, միշտ պահանջները մեծանում են, դա ընդհանուր սկզբունք է։ Հիմա որ Խոջալուն իրականում շանտաժ է մեր նկատմամբ, գիտեք, լավ էլ բան ես առիթ օգտագործելով ուղղակի այս եթերից երկու բառ ասեմ, այդ թեմայով ինձ թվում է արժելի, որ ժամանակ ծախսենք, իրականում հարգելի բարեկամներ, մարդիկ չեն զոհվել ոչ Խոջալույում, ուշադիր, եւ ոչ էլ նույնիսկ դրա շրջակայքում։ Այ երբ որ ցանկացած ադրբեջանցի ձեզ կասի Խոջալույի գենոցիդ, ընդհանրապես մի հարց տվեք, որտեղ են գտնվել դիակները, այդ 500-600 դիակը։ Եվ բոլոր փաստական նյութերով կհաստատվի, գիտեք ինչ, որ այդ դիակները գտնվել են Աղդամի մոտակայքի դաշտում, մի տարածքում, որն այդ պահին գտնվում էր ադրբեջանական զինված ուժերի հսկողության ներքո։ Այստեղ Ջալոն Մութալոբովին պաշտոնից հանել։ Այստեղ կա երկու տեսություն, երկուսն էլ ոչ ադրբեջանցների օկտին։ Տեսություններից մեկը հանգում է նրան, որ
այդ ժողովրդին մերոնք բաց են թողել արդեն գրավող խոճալույից, դա հայտնի փաստ է, եւ իրենք այդ միջանցքով աղդամի ուղությամբ են սկսել շարժվել, եւ գիշերային խավարի մեջ իրենց մարդիկ, իրենց չեն հասկացել թե ինչ ամբոխա գալի իրենց վրա, եւ կրակ են բացել եւ այդ բոլորին կոտորել են, այսքան անզգուշության տարի, եւ երկրորդ տեսությունը, որը էլի իրենց թեմ է, այդ զրասած Մութալիբովի տարբերակն է։ Հիմա նայեք, ցանկացած ադրբեջանցի, ես վստահ եմ, ես շատ եմ իրենց այդ սոցիալական ցանցերում վիճում։ Բաց է այդ վիճում ենք, այսինքն գաղտնի բան չկա։ Երբ որ կասեն հայեր Խոջալի, ընդհանրապես ասեք դիակները որտեղ են գտնվել։ Մի անգամ էս թեման փակվում, այսինքն բառը, տերմինը իսկ, այս առումով կիրառելի չէ։ Գանք վերադառնալով սահմանազատման գործընթացին եւ դրանից բխող խնդիրներին։ Հիմա երբ խոսում են Ալմատի հռչակագրի խաղաղության պայմանագրում ֆիքսելու անհրաժեշտության մասին, դա կարևոր պայման է եւ մեզ համար շահեկան ընդունելի ուղղություն է։ Իրականում ստեղ պետք է իրավաբանական դժ վերլուծություն անել, որովհետեւ Ալմատի հռչակագիրը որոշ իրավական նորմեր ունի, որը նախատեսում է նաեւ այլ պայմաններ, եթե կողմերը այլ բան չեն նախատեսում։ Այստեղ ես կառաջարկեի իշխանությունեին, չգիտեմ, արել են թե չէ, լուրջ իրավական փորձակումության ենթարկել քաղաքական հետևանքների առումով։ Երկրորդ եւ կարևոր տարը։ Լավ, հիմա Ռուսաստանը Ուկրաինայի սահմանները կասկածի տակ է դնում։ Բայց այդ դեպքում մենք այդ մեծ խաղացողի հետ ո՞նց ենք հակադրվելու։ Չէ, օրինակ ասում են Ալմատի հռչակագիր, բայց Ռուսաստանը Ուկրաինայի սահմանները դնում է կասկածի տակ։ Եվ երրորդ, այսպես կոչված խաղաղության պայմանագիրն ինքան դեզ մենից հեռու է։ Ես շատ լուրջ կասկածում եմ, որ Ադրբեջան ուղղակի վերցրեց այն, ինչ պետք է մենից վերցներ։ Եվ հիմա, երբ որ կգա այն վիճակը, երբ որ պետք է տա այն, ինչ որ մեզ է պատկանում, դիցուք նահանջի Սև լճից կամ Ջերմուկի մոտից կամ Իշխանասարից կամ գոնե լավ, Կիրանցի կողքեն հատվածը, որը քարտեզներով մենք հիանալի տեսել ենք, այն հատվածը, որը այդ նույն սահմաններով խսան մեզ է պատկանում։ Մեզ է պատկանում, մեզ չի տա եւ հիմա ժամանակ պահեք, կլսենք անկլավների մասին պահանջ եւ ցավոք կսկսի խոսակցությունը, որ դա էլ պետքա տանք, դրանից հետո կսկսի հաջորդ խոսակցությունը, բա անկլավը տալիս ենք, բա մուտք դեպի անկլավ չտանք։ Հասկանում եք, սա ուրատանում։ Նորից ու նորից եմ ասում, միջազգային հարաբերություն։ Այսինքն խոսում ենք միայն ադրբեջանական անկլավների մասին, հայկական անկլավի մասին չենք։ Ես այսքան ուրախալի նայում եմ ադրբեջանական մեդիան, նույնիսկ ակնարկ իսկ չկա Արցվաշենի մասին, ակնարկ իսկ չկա, ավելին հստակ ակնարկ կա, որ հյուսիսում ըստ էության այդ խորհրդային քարտեզներով ենք առաջնորդվում, իսկ հարավում ինչպես պատահի։ Եկ միջազգային հարաբերությունները, որպեսզի նորից լսողները մեզ պատկերացնեն, մի քիչ պարզունականացնեմ խոսքս, կարծես նման են երկու մարդկանց, տղամարդկանց վեճի կամ երկու հանցավոր խմբավորումների պարագլուխների բանակցությունների, ոնցից այդ լրագրողներին բան, այդ գեղեցիկ հայտարարությունները ամեն ինչ դնում են մի կողմ, եւ երբ որ նստում են սեղանի առաջ, հստակ դնում են սեղանին իրենց հաղթատղթերը, ես կարդում եմ Նապոլեոնի կենսագրությունը վերջերս Տարլեի շատ հիանալի գործով, եւ հիանալի օրինակ է բերում, երբ որ ավստրիական կայսրությունը պարտված է, գալիս է, փորձում է Կոբենցելը ինչ-որ մի բանի հասնել, Նապոլեոնը հստակ ակնարկում է, որ գիտեք ինչ, իմ զորքերը այդտեղ կանգնած են, դուք համառում եք, ես կանեմ սա։ Եվ այդ ուժի դիրքերից խոսելը 1809 թվականին նույն Ավստրիայի հետ հարաբերություններում կա, երբ որ հայտնի Ֆրիդլանդի եւ այլ ճակատամարտերում պարտվեցին։ Հիմա այս դեպքում, երբ որ դու գնում ես եւ փակ բանակցեմ Ալիևի հետ նստում ես, Ալիևը սկսում է քեզ ճնշել, եւ այդ ճնշման շատ դժվար է դիմադրել։ Այ երբ որ դու իմ ասած ձևով բանակը վերակառուցեիր, հետեւում ունենայիր թեկուս փոքրականակ, թեկուս ճշնամուն զիջող, բայց մոտիվացված, լավ կազմակերպված, տեխնիկայով հագեցված բանակ, եւ Ալիևին առաջ դներ ռազմական հաշվարկն, ասեր գիտես ինչ, կռիվ ես ուզում, կռիվ կանեմ, գուցե կռվով գրավես, բայց քա դա քորը կարող է շատ թանկ նստի։ Կռիվը չեն ընդունում նաև մյուս խաղացողները, որը ոչ պակաս կարևոր է։ Ինձ թվում է ավելի կարևոր է, քան Երևանի ու Բաքվի միջև ձեր նկարագրած ակլորակռիվը, եթե այսպեսի բան։ Դե, դա ակլորակռիվ չէ, դա շատ լուրջ հարցեր են, գիտեք, շատ լուրջ հարցեր են, եւ ես չեմ նախանձում նույն մեջ։ Այդ լուրջ հարցերը նրանց թույլտվությամբ է լինելու։ Հա, բայց այդ դեպքում այդ մտքին, որ 20 թվականն էլ այդպես կարելի եղել։ 20 թվականը առանձին թեմա է, խոսել ենք, ակնարկել ենք այդ մասին, կարճ ասեմ, 20 թվականին Հայաստան Հանրապետության դեմ միջազգային դավադրություն եղավ, այդ թվում նաեւ մեր երկու ռեկավարության բացթողման պատճառով, եւ մեզ ուղղակի որոշեցին սեղանի վրա դնել, բաժանել Արցախը մեր ձեռքից վերցնել, անց որոշակի հաշվարկները ռուսական մեծ բազա պետք է դառնար, բայց հետո
վերցնողներից մեկը մյուսից խլեց Արցախը եւ հիմա այդ ումից որ խլել են դեմս Ռուսաստանի, ասենց կոնսուլություն է բացում, չգիտեմ ինչ անում, որպեսզի ասենց շղաձիկ ձեռով այդ բերի։ Այդ ասեք, էլի ինչ կա դրա տակ։ Գիտեք, ես ոգևորվեցին մարդիկ մի քանի օր առաջ այս լուրից, բայց ես այս լուրից ամենևին էլ չեմ ոգևորվում։ Ընդ հյուպատոսությունը դա ինչ է։ Ինչն է, ոգևորողին չկա, ոգևորը։ Չգիտեմ, Արցախ, գիտեք, Ռուսաստանի շահերն է սպասարկում այնտեղ, որտեղ անդիմադի շրջանակներն ասացին, ահա դուք ասում եք Ռուսաստանը գնում է տարածաշրջան, այ Ռուսաստանը 2000 հոգանոց Ապա կոնտինգենտը հանեց Արցախից, հիմա ասենք 6-7 հատ դիվանագետ եւ 10 հոգեր ընց սպասարկող անց դնի Ստեփանակերտում, դա ի՞նչ է փոխելու։ Դա մեր բանալին Ուկրաինայում է։ Ամեն աստոր եթե ես առավոտ արթնանում եւ լրացում միացնում, ես նայում ուկրաինական լուրերը։ Վստահ եմ, մեր բանալին ամեն ինչի բանալին Ուկրաինայում է։ Հասկանում եք, Ուկրաինայում էս պահին ռուսները մի փոքր հասան հաջողության մի քանի օր առաջ Խարկովից հյուսիս ընկած հատվածում, բայց հիմա էս պահին լրիվ կանգնած են նորից, որտեղ իրենք էլ են ուրախ վիճակում գտնում։ Եվ ես տպավորություն ունեմ, որ Հայաստանում իրավիճակի դետոնացիան մեծապես կախված են դրանից, երբ որ Ռուսաստանը անընդունելի չափով կուժեղացնի ճնշում։ Օրինակ, հիմա ամռան սկիզբ ենք արդեն գարնանվեր, բայց մի քանի ամսից, երբ որ ծրտերը սկսան հնարավոր է գազային եւ այլ խնդիրներ մեր նկատմամբ առաջանան։ Վերադառնալով նախորդ մտքին, չեմ սիրում կիսատ մտքեր թողնել հաղորդման ընթացքում։ Գիտեք ոնց է, դու երբեմն, այո, մեծ խաղացողներից շատ բան է կախված, բայց երբեմն դու պետք է գետնի վրա իրավիճակ թելադրես եւ մեծ խաղացողներին կանգնացնես փաստի առաջ։ Կոպիտ եւ տիպիկ օրինակը Իսրայելն է։ Տեսեք, Ամերիկան ինչպես է իրեն զսպում Գազայի հատվածում, բայց Իսրայելը Նետանյահուն նույնիսկ ինքնաբավ հարվածի տակ ընկնելով, որտեղ են միջազգային հանցագործ են ստեյցիան արդեն ճանաչում, իր ազգի եւ պետության շահերն առաջ է տանում։ Հիմա ես չեմ ասում մենք դաս միլիտարիստական քաղաքականություն վարենք, բայց այս ձևի անատոմ քաղաքականություն վարենը ճիշտ չէ։ Եվ երբ որ դու տեսեք հələ նույն ուկրաինական օրինակի վրա նայենք, ինչպես է կողմերի տոնայնությունը փոխվում 2022 թվականին այդ առաջին անհաջողությունից հետո, որ ռուսները անհաջողության մատնվեցին Ստամբուլում, այլ թեմաներ էին ուզում խոսեին։ 23-ին Ստամբուլը մոռացվեց, հիմա 24-ին արևմուտքը ակնարկում է Ստամբուլ, պաշտոնական Մոսկվան, որ հաջողության մեջ է, ասում է, չէ, արդեն այլ, այսինքն գետ այդ բառը չեմ սիրում, բայց շատ տեղին է, գետնի վրա իրավիճակը դու պետք է թելադրես։ Մի բան ակնհայտ է, որ այս պահին երթվյալ հակառակորդները Վաշինգտոնն ու Մոսկվան հայ-ադրբեջանական գործընթացին վերաբերում են միանման։ Այո, զարմանալի ձևով։ Եվ ես ձեզ ասեմ, Յականիսկի խումբը դեռևս ծրված չի։ Եվ ես կարծում եմ, չի ծրվել։ Ալիևի երազանքն է։ Ալիևի երազանքն է, բայց ռուսական կողմը բնականա չի ծրի, այն կողմից էլ արևմուտքը Ֆրանսիան եւ ԱՄՆ-ն չեն ծրի։ Այսինքն, գիտեք, նորից ու նորից եմ ասում, մենք պետք է այնքան ուժեղ լինենք, որ կարողանանք եւ ռազմական միջոցառումներով եւ միջազգային իրավական միջոցառումով Արցախահայության վերադարձի խնդիր դնել, Արցախահայության հատուկ իրավունքների խնդիր դնել, գուցե հասնել նրան, որ այդ տարածքը դեմիլիտարիզացվի, այսինքն թող չլինի պայմանական Արցախի նախագահի պաշտոնը, բայց այնտեղ չլինեն ադրբեջանական զինված ուժեր, ոստիկ, բայց դե դրան Ալիևը չի համաձայնվում, մանավանդ էս պահին Ալիևին ցավոք պետք է մի հատ լուրջ ռազմական ցնցում կամ պարտություն, որպեսզի ինքը համաձայնվի, որտեվ էս պահին ինքը ինքնավստահ եւ առավելության դիրքերից է խոսում, որ նման դեպքում նախ պետք է դա կոտրել, իստա կոտրելը մեծ ջանք է, հավասարեցնել իրավիճակը, հետո նոր փորձել ինչ-որ բանի հասնել։ Շնորհակալություն։ Ձեզ էլ եմ շնորհակալ։